Ձեր ավելի անմիջական շփման որոշ ժամանակ տրամադրենք, մի հատ հասկանանք նաև ավելի լավ ձեր տրամադրությունները։ Սիրելի հայաստանցիներ, սիրելի հարագյացիներ, կողքի գյուղերից, մենք մի փրկիչ ունենք։ Մի փրկիչը մեր Աստվածն է, մենք էլ մեր պարոն Քոչարյանն է։ Ես էլ պատերազմում եմ եղել, ես էլ եմ տղա կորցրել։ Մարդ կա, հիմա էլի կողքի գյուղից էլի մարդիկ կան, որ երկու տղա են կորցրել, մեկը զոհվել է, բերել են, մինչև հիմա մեկի դիակը չկա։ Նիկոլ Փաշինյանի վախտը որ ասեց կփրկենք, մենք գնացինք, օգնեցինք, ամեն ինչ էլ արինք, իրա կողքայինք, բայց մենք տեսանք, չէ, ախպեր ջան։ Իրեք մի տարվա մեջ, երկու տարվա մեջ, երեք տարվա մեջ իրեք կռիվ այլ է։ Մենք պիտի հասկանանք, այս Հայաստանը մերն է, թուրքերինը չի։ Ձեր ցավը տանեմ, էլի մտածեք, հետո 15 թիվը կգա, 12 թիվը կգա։ Մարդիկ կան, մեր հետ են, բայց վախենում են գան, ստե մտնեն, ստե մեր կողքը կայնեն։ Հայ ազգը, եզդի ազգը, թող հիշեն, որ 14 թվից ոնց է փախել եկել են, Հայաստանը գրավել են, հիմա ումը կտան։ Մենք մեր ձեռը տալիս ենք պարոն Քոչարյանին։ Ես միշտ իրանց կողքն եմ ելել, պարոն Քոչարյան, հեսա ձեզի մի հատ նկար եմ ցույց տալի։ Ձեր հետ միշտ իմ մայրն ա ելել։ Ես հետ այդ նկարը ցույց կտամ, ձեր ցավը տանեմ։ Ու մի հատ անակնկալ ունենք, էդ էլ մի հեսա մի բան ենք անում, մի հատ նվեր ունենք ձեզի տալու, ցավը տանեմ։ Էն էլ կանենք, ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ։ Ամսի 7-ին ձերը տալիս ենք Ռոբերտ Քոչարյանին։ Կարող եմ։ Կարող եմ։ Ջան, ջան, ջան։ Լսում եմ տալի։ Որ բան է։